Այսօր նշվում է Պոնթոսի հույների ցեղասպանության հերթական տարելիցը, այդ կապակցությամբ միջոցառումներ են անցկացվում նաև Հայաստանում, թեման շարունակենք Արտյոմ Մերկանյանի հետ, Արտյոմ, բայց սկզբում նախ այդ օրվա պատմական իրադարձությունները հիշեցնենք. 1916-ից 23 թվականի այդ հատվածում Սևծովի հարավ արևելյան հատվածում գտնվող Պոնտոսի նահանգում թուրքերը տարբեր տեղեկությունների համաձայն 300-ից 360 հազար պոնտոսցի հույներ են ոչնչացրել եւ ավելի քան 1 միլիոն տեղաբնակ հույներ տեղահանվել էին եւ տեղափոխվել էին Հունաստան։ 1994 թվականի աշնանը, Հունաստանի խորհրդարանը այն օրը, երբ այդ իրադարձությունները սկսվել էին, մայիսի 19-ը, հռչակել էր Պոնտոսի հույների ցեղասպանության օր։ Եվ հետաքրքիր է, որ տարիներ անց Թուրքիայում այդ օրը նույնպես, ուրեմն, ազգային տոների Թուրքիայում ցուցակումներ գրավեցին եւ հրճակեցին այդ օրը երիտասարդության եւ սպորտի օր, հատուկ հույներին էլ ավելի գրգռելու նպատակով։ Հույների ցեղասպանությունը ճանաչվել է մի շարք երկրների խորհրդարանների կողմից՝ Կիպրոս, Ավստրալիա, Նիդերլանդներ, Շվեդիա եւ նաեւ Միացյալ Նահանգների 8 նահանգների ներկայացչական մարմինների կողմից։ Բայց առաջին պետությունը Հունաստանից բացի օրը ճանաչել էր, Հունաստանից հետո օրը ճանաչել էր Պոնտոսի ցեղասպանությունը, դա Հայաստանն էր, եւ բնական է, որ Հայաստանում այդ օրը նույնպես մի շարք միջոցառումներ են կազմակերպվում, անցկացվում, հունական համայնքը սովորաբար ծիծեռնակաբերդում է այդ օրը նշում, եւ նաեւ ուղափառ եկեղեցում հատուկ միջոցառումներ են եւս անցկացվում։ Գուցե նաև պատճառը այն է, որ հայերի եւ հույների ցեղասպանությունները միջև բավականին շատ ընդհանրություններ կան։ Այո, իսկապես շատ ընդհանրություններ կան եւ նաեւ մասնավորապես այն, որ առաջին աշխարհամարտի ժամանակ հույները եւս, ինչպես եւ հայերը, պաշտպանել էին ռուսներին, ռուսները այդ ժամանակ 16-ից 18 թվականների հատվածում վերահսկում էին հունաբնակ Տրապիզունդը եւ Տրաբզոնից հեռանալուց հետո այդ ցեղասպանությունը, այսպես վճռորոշ փուլ մտա։ Հատկանշական է, որ Էնվեր Փաշան 15 թվականին հետևյալ բարերն էր արտասանել, որի ականատեսը եղել է գերմանացի ռազմական ատաշեն։ Ես ցանկանում եմ հունական խնդիրը լուծել նույն մեթոդներով, որով լուծեցի հայկական խնդիրը։ Եվ նաև հույների եւ հայերի ցեղասպանությունների դահիճները որոշ դեպքերում նույն անձինք են եղել։ Հայտնի է, որ հույների ցեղասպանության առաջին փուլը իրականացրել է եւ ղեկավարել է այդ ողջ գործողությունները Տրաբզոնի նահանգապետ Ջեմալ Ազմին, որը նաև հայոց ցեղասպանության կազմակերպման ղեկավարներից է եղել, եւ հատկանշական է, որ տարիներ անց այդ ամենի համար Ջեմալ Ազմին պատժվեց հայ վրիժարու Արամ Երկանյանի կողմից եւ նրան այժմ նաեւ հույներն են իրենց ազգային հերոս համարում։ Բայց կան նաեւ որոշակի տարբերություններ, մասնավորապես այն, որ հույների ցեղասպանության կարևորագույն ամենամեծ հատվածը տեղի ունեցել արդեն հանրապետական Թուրքիայի օրոք, մինչդեռ հայոց ցեղասպանությունը հիմնականում Օսմանյան կայսրության ժամանակ։ Հավանաբար դա է պատճառը, այսինքն ներկայիս թուրքական պետությունն է կրում այդ ամենի պատասխանատվությունը, եւ հավանաբար դա է պատճառը, որ Թուրքիայի ղեկավարները այդքան հետևողական են հունական ցեղասպանությունը ժխտելու իրենց քաղաքականության մեջ, մինչդեռ հայոց ցեղասպանության մասին խոսելիս երբեմն խոստովանում են, որ իսկապես տեղի են ունեցել անցանկալի գործողություններ, իրադարձություններ, որոնք կարելի է անգամ ողբերգություն համարել։ Արդյոմ, ժխտում են, բայց ինչ գնահատական են տալիս այդ իրադարձություններին թուրքերը։ Ինչպես եւ մեր դեպքում, բնդում են, որ ամեն ինչ եղել է 180 աստիճան հակառակ ձևով, հա։ Երբ այս տարվա հունվարին Հունաստանի վարչապետը խոսեց Պոնտոսի ցեղասպանության մասին, Թուրքիայի արտգործնախարարությունը անգամ հատուկ հայտարարությամբ հանդես եկավ, ընդգծելով, որ պարզապես մեջբերեմ, հույներն էին փորձում ներխուժել Անատոլիա եւ հունական բանակներ բարբարոսություններ իրականացրել եւ մարդկության դեմ հանցանք կատարել արևմտյան Անատոլիայում։ Իսկ Մևլոտ Չավուշօղլուն արտգործնախարարը կոչ էր արել Հունաստանի ղեկավարներին, կրկին մեջբերում եմ, նայել սեփական պատմության դեմքին եւ խոստովանել այն վայրագությունները, որը հույները իրականացրել են Թուրքիայի դեմ։
Ankara-ում շատ կազմակերպված են, այսինքն վերաբերվում այդ հույների պնդումների հերքմանը, եւ անգամ ինստիտուտներ կան, որոնք զբաղվում են այդ հարցով։ Մասնավորապես Սամսունի համալսարանի կից գործում է հատուկ մի ինստիտուտ, որը համակարգում է թուրքական քաղաքականությունը, հունական ցեղասպանությունը ժխտելու հարցում, եւ մեծ փողեր են ծախսում։ Անգամ Հոլիվուդում պատվիրում են ֆիլմեր հունական ցեղասպանությունը ժխտող, եւ այդպիսի մի ֆիլմերից մեկում հավանաբար թուրքական աջակցության արդյունքում նկարահանվել էր հայտնի հոլիվուդցի դերասան Ռասել Կրոուն։ Իդեպ հայերն ու հույները այդ ֆիլմի դեմ արշավը համատեղ են իրականացրել։ Արդյունքում շատ երկրներում հայերը եւ հույները միասնաբար են պայքարում ցեղասպանության ճանաչմանը հասնելու համար։ Վերջին թարմ օրինակը ընդամենը մի քանի շաբաթ, երբ Միացյալ Նահանգների կոնգրեսը ընդունեց մի օրենք, որի համաձայն հատուկ գումարներ են հատկացվել հայերի, հույների, ասորիների, մարոնիների, արամեացիների, սիրիացիների ցեղասպանությունը ուսումնասիրելու համար։ Եվ այս հարցում իդեպ մեծ է եղել կոնգրեսի անդամ Գաս Բիլարակիսի դերը, որը ազգությամբ հույն է եւ հայ լոբիստների ամենահետևողական բարեկամներից մեկն է։ Շնորհակալություն, Արտյոմ։